Այն բոլոր պայմանավորվածությունները, որ մենք ունենք Ռուսաստանի Դաշնության հետ, առաջին հերթին տարածաշրջանային համատեղ խմբավորումների ձևավորման, ինչպես նաև մեր ռազմական և ռազմատեխնիկական համագործակցության շրջանակներում իրականացվում են պատշաճ մակարդակի։ Ես 3 հարցազրույց եմ տվել Զորակոչի նախորդին, ինչպես միշտ ավանդույթի համաձայն, և հարցերից մեկը հենց առաջինը դա ռազմատեխնիկական համագործակցությունն էր։ Մեր ռազմատեխնիկական համագործակցությունը զարգացում է ապրում, չպետք է ոչ ոք և նաև պատգամավորները և նաև մեր հայրենակիցները, ովքեր որ մտահոգություններ ունեն, որ Ռուսաստանի Դաշնությունն է այն պետությունը, որը որ ամենամեծ և ամենաշատ քանակի ներկրումներ է կատարում Հայաստանի Հանրապետություն սպառազինության և ռազմական տեխնիկայի առումով, ընդ որում նաև աջակցում տարածաշրջանում բալանսի պահպանման ուղղությամբ։ Ինչ վերաբերում է միջպետական վարկին, ապա այն իրականացվում է նաև ռազմատեխնիկական համագործակցության զարգացման շրջանակներում։ Մի փաստաթուղթ, որը որ մենք ստորագրել ենք 2013 թվականին, որը հնարավորություն է տալիս, որպեսզի մենք առաջին հերթին ուրեմն ժամանակակից սպառազինություն ձեռք բերենք, համատեղելի սպառազինություն ունենանք, այդ բոլոր ձեռբերումները իրականացնենք Ռուսաստանի Դաշնության և ՀԱՊԿ-ի շրջանակներում ներքին գներով, ինչպես նաև ուղակի կապ ունենանք տարբեր կազմակերպությունների հետ և նաև հնարավորություն ընձեռնելով համատեղ ձեռնարկությունների ձևավորման ուղղությամբ։ Միջպետական վարկի ուրեմն իրականացման բոլոր նախապատրաստական աշխատանքները կատարվել են, չպետք է մոռանանք, որ այն տարբերվում է կանխիտ գնումներից, որովհետև համապատասխան ընթացակարգեր ունի, ներպետական, միջպետական համաձայնություններ ենք մենք իրականացնում և պայմանագրերի գրեթե 80%-ը կնքվել են արդեն և նախապատրաստական աշխատանքների հիմքում արդեն իսկ գործընթացը առաջ է գնացել։ Ինչ վերաբերվում է մնացած 20%-ին, ապա մոտ ժամանակներս այդ 20%-ի պայմանագրերը կկնքվեն։ Հակաօդային պաշտպանության հետ կապված, հակաօդային պաշտպանության նոր համակարգի ձևավորումը թույլ է տալիս, որպեսզի մեր տարածաշրջանում, Կովկասյան տարածաշրջանում և նաև հատկապես Հարավային Կովկասում, Հայաստանի Հանրապետության տարածքում մենք մեր օդային պաշտպանության խնդիրներում ներառենք նաև ուրեմն Ռուսաստանի Դաշնության 102 բազայի 4-րդ սերնդի ուրեմն բազմաֆունկցիոնալ կործանիչների, օդատիեզերական զորքերի բոլոր հնարավորությունները, որոնք հնարավորություն կտան նաև, որպեսզի մենք լուրջ հետախուզական տվյալներ ունենք, որոնք որ ընդհանուր տեղեկատվական դաշտում կլինեն և կկանխարգելեն այն բոլոր խախտումները, որ կիրականացվի, ասենք, մեր հակառակորդների կողմից։ Այս առումով առավել քան վստահելի գործընկեր, ինչպիսին Ռուսաստանի Դաշնությունն է, այս պահին իր իրականացված աշխատանքներով մենք բոլորս չենք տեսնում և մենք պետք է դրա մեջ վստահություն տեսնենք։ Ինչ է նշանակում, ասենք, ՆԱՏՕ-ի հետ մեր հարաբերությունները կվատանան։ Մենք հավասարաչափ և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում և նաև Հյուսիսատլանտյան դասինքի շրջանակներում բազմակողմ առումով, բազմակողմ հարթության վրա մենք մեր համագործակցությունը իրականացնում ենք, շեշտը դնելով, եթե խոսքը վերաբերվում է զուտ զինված ուժերին, ապա փորձի փոխանակմանը կրթության ոլորտին, ռազմական համագործակցության ոլորտին, խաղապահության ոլորտին, որոնց այդ համագործակցության շրջանակներում մենք նաև բավականին լուրջ փորձ ենք ձեռբերում և նաև պետք է ասեմ, որ քանի որ ամենալավ խաղապահները մեր տարածաշրջանում մենք ենք, պաշտպանության բանակն է, ապա այդ փորձը նաև մենք փոխանցում ենք տվյալ համակարգերի և նաև երկկողմ համագործակցության շրջանակներում տարբեր երկրների զինված ուժերի։ Եվ խաղաղ պայմաններում և նաև պատերազմական ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող հակաօդային պաշտպանության ավիացիայի ուժերն ու միջոցները պլանավորվելու և կիրառվելու են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ղեկավարության և հատկապես ՀՈՊ և նաև ավիացիայի ղեկավարության կողմից։ Վստահ եղեք դրանում։
Պանոյան, չնայած ապրիլյան պատերազմից հետո պաշտոնակություններ եղան, սակայն կոռուպցիայի մասին բարձրաձայնումներ միշտ են առկա են բանակի։ Ի վերջո կոռուպցիայի պայքարը քանով ավարտվեց։ Կոռուպցիայի դեմ պայքարը մշտապես է կատարվում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում կադրային քաղաքականությունը իրականացում է պլանային առումով եւ մեր բարեփոխումների պլանների համաձայն մենք այս երկար տարիների 8 տարիների ընթացքում բավականին մեծ քանակության փոփոխություններ ենք արել։ Առաջին հերթին, որպեսզի դուք իմանաք, ես շեշտը դնում եմ առաջընթացի համար դրական գործընթացներին, այսինքն առաջ խաղացումը, պլանային փոխարինումները կադրային քաղաքականության մեջ ամենակարևորն են։ Իհարկե այս տարիների ընթացքում նաև եղել են պաշտոնակություններ։ Ուզում եմ ասել հետևյալը, որ իմ պաշտոնավարման ընթացքում շուրջ 140 հոգի գնդապետից բարձր պաշտոններից ազատվել են մարդիկ, որոնցից շուրջ 60-ը այն պաշտոններից են, որոնց մեջ պարունակվել է կոռուպցիոն ռիսկեր։ Այսինքն բանակի ղեկավարությունը ծրագրային աշխատանքի շրջանակներում հասել է նրան, որ այսօր մենք ունենք մարդու իրավունքների եւ բարեվարքության ամրապնդման կենտրոն, որի հիմքում հենց կոռուպցիայի կաշառակերության դեմ պայքարն է։ Որքան որ ուրեմն կան գայթակղություններ տարբեր տիպի ֆինանսական, նյութատեխնիկական ապահովման խնդիրներում, որքան որ կա կադրային հոսունություն եւ կադրերը փոխում են, միշտ նոր կադրերին պետք է այսպես նպատակողել, դաստիարակել, դա նշանակում է, որ կոռուպցիայի կաշառակերության դեմ պայքարը միշտ էլ պետք է շարունակական լինեն։ Պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում գոյություն ունեն բոլոր այն կառույցները, պաշտպանության նախարարության, պաշտպանության նախարարի տեղակալները, ուրեմն գլխավոր շտաբը իր տեղակալների հետ միասին ունեն այն վերահսկող կառույցները, որոնք որ վերահսկողություն են իրականացնում եւ բացահայտումների ժամանակ լինում են նաեւ համապատասխան պաշտոնակություններ, պատիժներ եւ այլն։ Եվ նաեւ մեզ այդ խնդիրներում անկասկած օգնում են պետության մեջ գտնվող այն վերահսկող օրգանները, որոնք որ Հայաստանի Հանրապետության նախագահային, ազգային ժողովին, կառավարությանը իր ապահ ոլորտին են ենթարկում, եւ երբ նրանք այսպես թարմ աչքով կողքից ինչ որ մի նոր բացահայտումներ են կատարում, նրանց շնորհակալ ենք լինում եւ ճիշտ ուղու վրա ենք դնում մեր զինված ուժերի ղեկավար կազմը։ Ժիրայր Սեյֆիլյանի ձերբակալությանն ինչպես է վերաբերվում։ Հարցրեք ձերբակալողներին։ Բայց նա պատրաստվում էր թույլտվություն խնդրել, որպեսզի կարողանային առաջ շարժվել, ազատագրել իրենց ձևակերպմամբ տարածքները։ Ինչ եք դուք կարծում Լեռնային Ղարաբաղի հանրապետության արկայության պայմաններում, որտեղ որ կա իշխանություն, կան իշխանության բոլոր թևերը, անվտանգային համակարգը, Հայաստանի Հանրապետության իշխանության բոլոր թևերի արկայության պայմաններում, բանակի պայմաններում անհրաժեշտություն կա, որ ասենք կամավորական ջոկատներ ինքնուրույն որոշումներ ընդունեն, ինչ որ խնդիրներ կատարելու։ Դա անընդունելի է բանակի ղեկավարության եւ նաեւ ռազմաքաղաքական ղեկավարության համար։ Անհրաժեշտության դեպքում որպես կամավորներ, եթե պետք լինի վաղը զինվորագրվելու, զորավարական ռեսուրսի հետ միասին մեր հայրենիքը պաշտպանելու համար, մենք այդ ժամանակ արդեն չենք էլ լսելու, որ իրենք պետք են կգան թե չգան։ Բոլորը ըստ իրենց տարիքային ցենզի հավաքագրվելու են եւ գնալու են մեր հայրենիքի պաշտպանը։ Գիտեք, ամեն մարդ իր կատարածը կատարել է արդեն, եւ այսօր զինված ուժերի ղեկավարությունը եւ Արցախի բանակի ղեկավարությունը իրենց արչեւ դրված խնդիրները պատշաճ կերպով իրականացնում են, այնպես որ պետք չէ որպեսզի կողքից փորձեն խանգարել։ Ընդհանուր առմամբ ես խորհուրդ կտայի մեր ժողովրդին, մեր հասարակությանը, որ ամեն մեկը իր գործով թող զբաղվի։ Պետք չեն տարբեր տիպի վերլուծություններ, տարբեր տիպի, չգիտեմ, հանդիպումներ, կլոր սեղաններ, որոնք որ այս կամ այն ժամանակահատվածում նաև որոշակի առումով գաղտնիկներ են բացահայտում, իսկ ռազմական գաղտնիկի բացահայտումը դա նշանակում է ջուր լցնել հակառակորդի ջրաղացին։ Բանակի ղեկավարությունը գիտի ինչ անել, որտեղ, ոնց, ինչպես պլանավորում իրականացնել, ուժերը ինչպես կիրառել, եւ փառք Աստծո, որ զինված ուժերի գործողությունների ընթացքում հատկապես Արցախյան ազատամարտում մեր իսկ կամավորական ընկերները դրա մասին իրենք են արտահայտում։ Եվ ես խորհուրդ եմ տալիս
հետևել մեր կամավորականների նաև խորհուրդներին, հետևել զինված ուժերի ղեկավարության խորհուրդներին եւ ամեն մեկը թող զբաղվի իր գործով։ Մենք գիտենք ինչով զբաղվել եւ ոնց զբաղվել։ Ադրբեջանի հանրապետական տեխնոլոգիաների ոլորտի ձեռնարկությունը այդ համագործակցությունը ինչ առաջին քայլերի մասին կարող եք արդյոք խոսել։ Առաջին քայլերը արդեն բավականին երկար տարիներ իրականացվել են։ Հիմա մենք փորձում ենք, որպեսզի մեր համագործակցությունը ընդլայնենք, պաշտպանության նախարարի նոր տեղակալ է նշանակվել, ռազմական արդյունաբերության պետական կոմիտեի նաև նախագահ, որը որ հենց այդ ոլորտի հետ բավականին լուրջ առնչություն ունի, բավականին լուրջ, ասենք, գիտելիքներ, ունակություններ ունի եւ այդ ոլորտի հետ համագործակցումը շարունակելու ենք այդ աշխատանքները։ Հարց զորի պատասխանատունով է պարոն Հովհաննեսյան, պահանջում են ձեր հրաժարականը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը երբեք չի հրաժարվի իր հայրենիքին ծառայել։